Գյումրիում ՔՊ-ն ամեն ինչ անում է, որ Վարդան Ղուկասյանի քաղաքապետ ընտրվելը դառնա երազանք։ Ամեն ինչ կախված է ավագանու առաջիկա նիստից, բայց որքան ապրիլի 16-ը մոտենում է, այնքան առ ու ծախի, մարդագողության ռիսկերն ու վտանգները թեժանում են։ Դուք ասել եք, որ ձեր թիմակիցների վրա վստահ եք, բայց դուք վստահ եք, որ Մարտուն Գրիգորյանի, մյուս թեկնածուների անդամների վրա չեն աշխատի ՔՊ-ն ու լուրջ անակնկալներ չեն Գիտեք ինչ, ես հեչ մեկի վրա վստահ չեմ, բացի ինձանից։ Ու կգա ժամանակը, կգա ժամանակը, մենք բոլորը կտեսնենք։ Ով հանկարծակի մի բան արեց, ուրեմն դա շաղկապված գնում հասնում է մինչև Երևան։ Մենք այդ բոլորի անունները կբարձրաձայնենք ու ես խայտառակ կանեմ բոլորին, եթե այս անադատի մասին չէ խոսքը սա։ Սա թիմային խնդիր է, եւ մենք էլ կներկայացնենք, թե ով է այս մարդու հետևը կանգնած եւ ով սա արեց, ու վերջում արդյունքները մենք կասենք, այդքան բան։ Այսինքն դուք էլ ունեք այդ անհանգստությունը, որ Վերջում կապրենք, կտեսնենք էլի ով ինչ արեց, իր համար է անելու, между прочим։ Հետո կտեսնենք, թե ՔՊ-ն ում հետ է ընդհանրապես ծածուկ բաների տակ, զանավեսի հետևը գործում։ Ով միացավ, կզգանք, թե դրա տերը ով է, այդքան բան։ Այսինքն հաշված օրեր են մնացել դիմակազերծվել։ Հա, կտեսնենք, բոլորի դիմակը պիտի պատռվի խո, մեսպես չի կարող մնալ։ Ես չեմ, չնայած չեմ հավատա, որ Գյումրու քաղաքապետի համար կարևորագույն մարդիկ ջրի երես դուրս գան եւ խայտառակվեն։ Հա, իրանք կարող է գցեն մանր մունների վրա, թե իրանք թռան, բայց դες բան չի կարող լինի, անհնարին բան է, իրանց արածն է։ Այդքան բան։